Բարքորոշում եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը իր հարոս խոսությունը սկսեց այս նախադասությունով. Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի թագավորությունը մոտ է։ Եվ վերջացրեց խաչի վրա ասելով Տերների սրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Ամբողջ Քրիստոսի այս 3 տարվա ուրեմն իրամկրտությունից մինչև խաչելություն այս քարոզ խոսությունը իր բոլոր գործունեությունը կայանում էր մի կարևոր հարցում, որպեսզի ներվի մարդկանց կամ մարդկության մեղքերը, որպեսզի բոլոր մարդիկ հնարավորություն ունենան ապաշխարելով մեղքերի թողություն եւ քավություն ստանալով մտնել հավիտենական կյանքը, այն կյանքը, որ մեր նախահայր Ադամը կործրել էր մեղք կործելու պատճառով։ Ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսը սկսեց իր խոսքը. Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտ է, եւ այսօր, եթե նայում ենք, ապաշխարության քարոզ շատ քիչ կա, շատ քիչ։ Եվ քանի աշխարհի վերջը մոտենա, դա երևի թե արդեն վերանա, որովհետև մարդիկ բաներ են հորինում իրենց հաճելի բաներ լսելու համար, նույնիսկ ես գիտեմ, որ շատ արտասահմանի երկրներում շատ քահանաների, շատ քարոզիչների դատի են տալիս, քանի որ մարդիկ ասում են՝ դուք մեղավոր եք, ապաշխարեք, դատի են տալի, ասում են՝ ես ինձ վատ եմ զգում, ինչի՞ պետք է այդ մարդին ինձ ասի, որ ես մեղավոր եմ, ես եկել եմ ստեղ հանգստանալու, հովանալու, հաճույք ստանալու, մարդիկ ինձի բան են անում։ Եվ այսպես դատեր են շահել, և շատերը վախենում են սրա մասին խոսել։ Եվ Քրիստոսը ավարտեց իր խոսքը խաչի վրա, ասելով Տեր, ներիս սրանց չգիտեն ինչ են անում։ Այս խոսքը ինքը կարող էր ասել, քանի որ խաչի վրա թափվում էր իր արյունը, և այդ արյունով պիտի ներում լիներ։ Եվ սա չարչարանքի ուղի էր, տառապանքի ուղի էր մինչև հարությունը։ Ապաշխարությունը շատ կարևոր է մեր կյանքի համար։ Ապաշխարությունը միայն զղջումը չի, միայն փոշմանելը չի, ապա խոստովանելն է, նույնիսկ միայն խոստովանելն էլ չի, ապա դարձի գալը, փոխվելը, մեր կյանքը պետք է փոխվի, մեր կյանքը քրիստոնեական պետք է համապատասխանի ավետարանում գրված խոսքերին, պետք է համապատասխանի մեր հայրերի ժառանգություն թողած կյանքին, պետք է համապատասխանի Սուրբ Հոգու հուշումներին։ Եթե մենք չենք լսում Սուրբ Հոգու ձայնը, 1-2 անգամ խոսում է մեզ հետ, և մենք արհամարհում ենք, Աստված էլ չի խոսում մեզ հետ, որտեղ Աստված ծաղր չի լինում, ով ինձ ցանում է, նա էլ հնձում է։ Դրա համար Տեր Աստվածը 1-2, 12, չգիտեմ, ամեն մեկից քանի անգամ խոսում է մեզ հետ, և եթե մենք արհամարհում ենք Սուրբ Հոգու ձայնը, և մեր ուզածն ենք անում, ոչ թե Աստծո ուզածը, Աստված էլ մեզ հետ չի խոսում։ Նույնիսկ ես մենք, որ կարդում ենք Սուրբ Գիրքը, Աստված մեզ հետ չի խոսում։ Նույնիսկ եթե գալիս ենք ստեղ, քարոզիչը խոսում է, Աստված մեզ հետ չի խոսում։ Սկսում ենք քարոզիչի խոսքերի վրա կեղտ բռնել, սկսում ենք Սուրբ Գրքի մեջ բաներ փնտրել, որ մեր մտքերը հաստատենք, ոչ թե թույլ ենք տալիս, որ Աստված մեզ հետ խոսի։ Եվ մենք պետք է զգուշ լինենք, որովհետև ես հիմա այսի ասում եմ, ինչ-որ մեկի մասին եմ մտածում, դա ոչ մեկի մասին մի մտածի։ Ես քեզ եմ ասում, քեզ, անձամբ քեզ, նա զգուշ եղիր, հանգարց մի օր չպարզվի, որ դևերի ներշնչած բաները որպես աստվածային կամք ես ընդունել։ Անցած անգամ մենք խոսում էինք Սուրբ Բարսեղ կեսարածուց, և անկեղծ ասած չէի սպասում, բայց շատ բուրըն արձագանքներ եղավ, դրական արձագանքներ եղավ տարբեր տեղերից, թե ինտերնետով գրում էին, թե այսպես խոսում էին, և այլն, եղբայրները, քույրերը։ Ես էլ ոգևորվեցի, ճիշտն ասած, ասի լավ, այսօր էլ մեկ ուրիշ սրբի մասին խոսեմ ձեզ հետ, մանավանդ որ 3 շաբաթ օրը Սուրբ Եկեղեցին տոնում էր Սուրբ Հովհաննես Ոսկեբերանի ուրեմն հիշատակը։ Նայեք, անցած շաբաթ 12 տիեզերական վարդապետների տոնն էր, այս շաբաթ, մեկ շաբաթ անց Սուրբ Հովհաննես Ոսկեբերանի տոնը, հիշատակը, և Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը այս 12-ի մեջ էր մտնում։ Ինչա եկեղեցին 12-ին տոնելուց հետո
հաջորդ շաբաթ անմիջապես տոնում Սուրբ Հովհաննես ոսկեբերանի ուրեմն տոնը։ Այս տոնը եկեղեցին պատահական բաներ չի անում։ Սա նշանակում է, որ ինքը յուրահատուկ տեղ է տալիս Սուրբ Հովհաննես ոսկեբերանին։ Ոչ թե առավելա, քան մյուս հայրերը, այլ ինքը յուրահատուկ մեկ հայրը։ Հեսա կասեմ ձեզ ինչ յուրահատկություններով։ Եվ ես ասեցի կարդամ այն հատվածները, որ եկեղեցին առանձնացրել է այդ շաբաթօրվա, այսինքն երեք օրվա համար, երեք ընթերցված կա Սուրբ գրքից, և ես տեսա, որ այս երեք ընթերցվածն էլ մի տեսակ ընդգծում են Սուրբ Ոսկեբերանի հատկություններից երեք կարևորագույնը։ Ուրեմն կարդանք առաջի հատվածը, սա Եսայի մարգարեության 49-րդ գլուխն է, 1-6. Ինչ? Երեկվա, երեկվա։ Այո, Սուրբ Հովհաննես Ոսկեբերանի այս հիշատակման օրվա ընթերցումներն եմ կարդում։ Եսայի մարգարեություն, ուրեմն 49-րդ գլուխ։ Ով կղզիներ, ինձ լսեցեք, հեռուներում ապրող ժողովուրդներ, ուշադրություն դարձրեք։ Տերն ինձ արգանդից կանչեց, մորս որովայնից նշեց իմ անունը, և իմ բերանը հատու սրի պես արեց, իր ձեռքի հովանու տակ ծածկեց ինձ, և ինձ փայլուն նետ շինեց և իր կապարճում թաքցրեց, և ասաց ինձ, դու իմ ծառան ես, ով Իսրայել, քեզանով պիտի փառավորվեմ։ Այժմ ասացի, իզուր ջանք թափեցի ոչինչի համար, և ունայնորեն ուժը սպառեցի, սակայն իրապես իմ դատը Տիրոջ մոտ է, և իմ գործը իմ Աստծո մոտ։ Եվ հիմա ասում է Տերը, որ ինձ որովայնից իր ծառան լինելու համար ստեղծեց, որպիսի Հակոբին ետ բերեմ իրեն, թեև Իսրայելը չհավաքվի, ես փառավոր կլինեմ Տիրոջ աշկերում, և իմ Աստվածը իմ զորությունն է լինելու։ Եվ ասում է, Հակոբի ցեղերը հաստատելու և Իսրայելի պահպանվածներին վերականգնվելու համար, իմ ծառան լինելը փոքր բան է քեզ համար, քեզ նաև հեթանոսներին իբրև լույս եմ տալու, որպիսի իմ փրկությունը լինես մինչև երկրի ծայրերը։ Մի քանի կարևոր հատկություն, որ այստեղ իհարկե Եսայի մարգարեն խոսում է Իսրայելի մասին և խոսում է Տեր Հիսուս Քրիստոսի մասին իհարկե, բայց եկեղեցին կարդում այս հատվածը Հովհաննես Ոսկեբերանի ուրեմն հիշատակության օրը ինչի համար, որովհետև մեր լավագույն բանը, նպատակը պետք է լինի իշխանավորը նմանվել Տեր Հիսուս Քրիստոսին, և Հովհաննես Ոսկեբերանը նմանվել էր Տեր Հիսուս Քրիստոսին, ինչպես նաև մնացած սրբերը, բայց կարդանք ինչն էր առանձնացնում եկեղեցին այս մարդու մեջ. Ով կղզիներ, ինձ լսեցեք, հեռուներում ապրող ժողովուրդներ, ուշադրություն դարձրեք, Տերն ինձ արգանդից կանչեց, մորս որովայնից նշեց իմ անունը։ Հեռուներում եղող ժողովուրդներ, կղզիներ և այլն։ Այս մարդը, Հովհաննես Ոսկեբերանը, ծնվել էր Սիրիայի Անտիոք քաղաքում, մեծացել էր այդտեղ, ուսում էր ստացել լավագույն դասախոսներից մեկի մոտ այդ ժամանակվա, և այս դասախոսը մնում և սրտացավորեն ասում էր, վախենամ քրիստոնյաները տանեն սրան Հովհաննեսին, շատ են վախենում հանգարց քրիստոնյաները չտանեն Հովհաննեսին, որովհետև տեսնում էր իր լավագույն աշակերտնա և տեսնում էր, որ քրիստոնյա է, և ինքը վախենում էր, այս հեթանոս դասախոսը վախենում էր, որ իր լավագույն աշակերտը հանգարց չգնա քրիստոնյական դաշտում բանանի, անընդհատ սա կրկնում էր, և ճիշտ էր կրկնում, փաստորեն այդպես էլ եղավ, քրիստոնյաները տարան մեր եկեղեցու համար եկավ, այո, փառք Աստծուն, և այս նույն մարդը իրա դասախոսը, որը հայտնի հռետոր էր, հայտնի այսպես դասախոս էր և այլն ամբողջ աշխարում, մանավանդ արևելքում, մի բան էր ասում, ասում էր Հովհաննես Ոսկեբերանի մոր համար էր ասում, ասում էր, բայց ինչ սքանչելի կանայք ունեն ես քրիստոնյաները, քրիստոնյաների մեջ ինչպիսի այսպես կանայք կան էլի, որովհետև հայտնի էր Ոսկեբերանի մայրը, հայտնի էր իր առաքինությամբ, իր սրբությամբ, իր սուրբ կյանքով։ Եվ այս հեթանոսը ափսոսում էր, որ
իրա լավագույն աշակերտը քրիստոնյա է եւ ամենահայտնի կանանցից մեկը իրա պարկեշտությամբ սրբությամբ ամենահայտնի կանանցից մեկը աշխարհում նորից քրիստոնյա է Այ երիտասարդը սովորեց վերադարձավ Անտիոք գնաց անապատները գնաց վանականների մոտ ճկնեց այնտեղ երկար ժամանակ որտեղ էլ եւ փչացրեց իր առողջությունը խիստ ճկնությունների պատճառով վերադարձավ Անտիոք երիտասարդը դեռևս հաճախում էր եկեղեցի բայց այն ժամանակվա եկեղեցու ղեկավարները ժամանակվա եկեղեցին շատ առողջ էր եկեղեցու ղեկավարները Սուրբ Հոգով լեցուն մարդիկ էին եւ Մելիտոս հայրապետը անցյալ անգամ որ խոսեցի այդ հայը որին անվանում են Մելիտոս Անտիոքսի որտեղ Անտիոքի եպիսկոպոսն ա եղել հալածվել ա քշել են իրան այդտեղից հետ ա եկել եւ այլն բայց այդպես հայտնի սուրբ է սրան Ինքը եպիսկոպոս լինելով Անտիոքն էլ գիտեք ինչ էր, երեք գլխավոր քաղաք կար աշխարհում այդ ժամանակ. Հռոմը, որպես իմպերիայի մայրաքաղաք, որպես կայսրության մայրաքաղաք, Անտիոքը որպես արևելքի մայրաքաղաք եւ Ալեքսանդրիան որպես Եգիպտոսի, այսպես հիմնական հացը այդտեղ էր, այդտեղից էր գնում էլի բան, այդպես եւ Պարտավոյի քաղաք էր հայտնի։ Այս երեք հիմնական քաղաքները կային։ Ահա այս հիմնական ամենակարևոր քաղաքներից մեկի ուրեմն եպիսկոպոսներ ինչ էր անում այս եպիսկոպոսը այս երիտասարդին կանչում էր եկեղեցի եւ ասում էր դու պիտի քարոզես եւ Հովանեսը քարոզում էր ինքը նստած իր գահին եպիսկոպոսական իր բանով հեղինակությամբ սատար էր կանգնում այս երիտասարդին ինչու որտեւ Սուրբ Հոգինյան ասել էր որ այս երիտասարդը պիտի քարոզի ոչ թե դու ինքն էր քարոզում մեկ-մեկ իհարկե բայց քանի որ մարդը չէր մտածում իր քարոզելու մասին մտածում էր եկեղեցու շինության մասին այդ երիտասարդին էր հետո մի կերպ ձեռնադրեց սարկավակ արդեն որպես սարկավակ էր քարոզում բայց դա մեկ է էլի ժողովուրդ ուր սարկավակը ուր եպիսկոպոսը այն էլ գլխավոր եպիսկոպոսը աշխարհի գլխավոր եպիսկոպոսներից մեկն էր որտեղ այդ գլխավոր քաղաքի եպիսկոպոսներ էլի սթից մի հատ քաղաքի եպիսկոպոս չէր Եվ Հովանեսը քարոզում է։ Եվ Հովանեսը քարոզում է եւ իր քարոզը այնպեսի այն ժամանակ հիշեցնում եմ ձեզ, որ հեռուստատեսություն չկար, ինտերնետ չկար, զապիս անելու սարքեր չկային։ Դա 4-րդ դարն էր։ Եվ ինքը ուղակի քարոզում է։ Անտիոքում ապրում էին հեթանոսներ, ապրում էին հրեաներ, ապրում էին քրիստոնյաներ։ Հերթով սկսում են բոլորը դարձի գալ։ Տարածվում է համբավը։ Սկսում են ամբողջ կայսրության բոլոր անկյուններից հատուկ գալ, որպեսզի Հովնան Ոսկեբերանի քարոզը լսեն։ Ասենք մարդը դուս է գալի Հռոմից կամ Իսպանիայից, գալիս է դեպի Սիրիայի Անտիոք։ Ինչքան կտևի այդ ճամփորդությունը այն ժամանակ։ Մի քանի ամիս, չէ՞, մի քանի շաբաթ։ Ուրեմն մարդիկ գալիս էին հատուկ այդ նպատակով։ Կան Անտիոք լսեն Ոսկեբերանի քարոզը։ Արդեն ինքը հայտներ դարրել ամբողջ աշխարհում տիեզերքում որպես լավագույն քարոզիչ։ Եվ որպես լավագույն քարոզիչ էլ մնացել է մինչև այսօր։ Ցանկացած քարոզիչ մի բանի ա ձգտում, մի քիչ մոտենա Ոսկեբերանի ուրեմն մակարդակին։ Փաստորեն տեսնում ենք, որ իրոք մոր որովայնից ցանտրված էր եւ բանը տեսնում ենք, որ ամբողջ աշխարհը լսում էր իր քարոզը, բայց նաև մի իմաստուն բան էին անում այս եկեղեցում, ինքը երբ որ խոսում էր, ինքը երբեք ոչ մի բան չի գրել, իր քարոզները չի գրել, բայց որ ինքը խոսում էր, այդտեղ կային արագագիր դպիրներ, որ արագ-արագ, ոնց որ այսօր սինխրոն թարգմանիչներ կան, է, մարդը անգլերեն խոսում է, սինխրոն նույն ձևի, այն ժամանակ այդպես սինխրոն գրում էին, Եվ գրում էին իր քարոզները, եւ հիմա որ մենք ունենք այդ քարոզները, 12 հատոր ես առել եմ, բանից վերել եմ Ուկրաինայից, Համլետ եղբորն ասցի, Համլետ եղբայր կոպեկներ ասեց, ինչ արժի, ասի 100 դոլար ընդամենը, այդ 12 հատորը, դրա անգին գանձա էլի։ Ասես բեր, 12 հատոր առա եւ այսպես մի գրքով, իր գրքով նայած, այսպես բան էի կազմակերպել, ցանցային
Սպես այն ժամանակ շատ էր մարդ գալի գնում, ով գալիս էր ասում երկու հատ գիրքը կբերես, այսինչի մոտ է 3 հատը կբերես, վերջը, մի քանի ամսում հավաքեցինք այդ գրքերը, եւից բերեցինք, հասցեցինք Երևան, հիմա եղբայրակության կենտրոնում է, եթե կուզեք, կարող եք գնալ, վերցնել, կարդալ գրադարանում է։ Վերջը, գրվեց այս բաները եւ ինքը որպես քարոզիչ մնաց եկեղեցու պատմության մեջ որպես ոսկեբերան, այսինքն իր լավագույն քարոզիչը ոսկի էր, էլ իր խոսքերը։ Բայց երբ որ կարծում ենք ոսկեբերանի քարոզները, տեսնում ենք ճոռոմա բանություն, բարդ բաներ չկա, շատ պարզ է խոսում։ Եվ բայց գիտեք, խոս ճարտար խոսալու պարզ խոսալու հարց չկա։ Երբ որ կարծում ենք եւ տեսնում ենք, թե ինչ ազդեցություն ա ունեցել իր խոսքերը, ահա այդ ազդեցությունը պատկերացրեք, որ ամբողջ աշխարհից եկել լսել են մեկ, գումարած դրան, որ մարդիկ հազարներով դարձել են եկել, հազարներով։ Հիմա մենք ճարտար խոսքեր ենք ասում, մի օքել կամ կես օքել դարձի չի գալի, չէ՞։ Մարդը քարոզում է շատ պարզ, որ կարծա կզարմանաք այդ պարզության վրա, բայց մարդիկ ասում են լավ, մի խփեք ձեր երեսներին, քարոզի ժամանակ ընդհատում է իր քարոզը, այսինքն մարդիկ խփում են իրանց երեսներին այդ խոսքը լսելուց, խփում են իրանց դոր կրծքներին, բան, այսինքն ապաշխարում են, էլի ասում են ոչինչ, Աստված կների, եթե ապաշխարեք, մի բան արեք, կամ էլ ասենք ծափ են տալի, ասում են այստեղ 100,000 հոգի եք հավաքված, ծափ եք տալիս, ծափ մի տվեք, լսեք իմ խոսքերը, այսինքն տեսեք ինչ ազդեցություն ա ունեցել իր խոսքը, իրոք ազդեցություն ա ունեցել, ինչի համար, գիտեք, որտեղ Սուրբ Հոգին ա խոսել իր միջոցով, ընդամենը, այսինքն բարերը չէին, Սուրբ Հոգին էր խոսում իր միջոցով, մարդը ամբողջովին նվիրվել ա, ականգնել ա Սուրբ Հոգու իշխանության տակ և խոսել ա այս քարոզները։ Ուրեմն մեկ ունիկալությունը սա էր, որ ինչպես Պողոս առաքյալը առաքյալների մեջ, ոչ թե առավել էր կամ պակաս, այլ յուրահատուկ բան ուներ Աստված Պողոս առաքյալի հետ կապված, հեթանոսների ավետարանիշ, չէ՞, եկեղեցիներ հիմնող միսիոներ, ահա ոսկեբերանը ոչ թե 12-ից կամ մյուս սրբերից ինչ-որ բանով առավել էր, բան, ինքը յուրահատուկ մեկն էր, Աստված իրեն հատուկ ընտրել էր գործունեության համար, հենց քարոզ խոսության համար, և ինքը մեկն էլ Աստվածաշնչի համարյա բոլոր գրքերը, ոչ թե մեկն էլ, այլ քարոզել է, ինչ էր անում ինքը, վերցնում էր Սուրբ գիրքը, քանի որ գիտեր, հիմնականում մարդիկ կարդալ չգիտեն, Սուրբ գիրք չունեն, այն ժամանակ շատ թանկ էր Սուրբ գիրք, բացում էր ծննդոցը առաջի գլխից, սկսում էր կարդալ ու քարոզել, կարդալ ու պատմել, էս ա եղել իր քարոզը, այսինքն ինքը հատուկ տենց բաներ, մեկնություններ, բաներ չի գրել, բայց ինքը համարվում է նաև աշխարհի լավագույն մեկնիչը, բայց ինքը մեկնություն չի արել, ուղղակի կարդացել, մարդկանց պատմել է ինչ ա գրած Աստծո խոսքում, հասկանալի շատ պարզ լեզվով, չնայած մեկ-մեկ ինձ բաներ ասում, որ հասկանում ես այդ մարդու խորությունը, ուղղակի իմանալով լսարանին շատ պարզ ա խոսում, շատ պարզ, այսինքն ինքը Աստծո խոսքի լավագույն մեկնիչն ա եղել աշխարհում, և այսօր, երբ որ մենք կարդանք քրիստոնեական գրքերը, եթե ես ասեմ բանը, համարյա բոլոր հեղինակները քրիստոնյա, բողոքական կլինի, առաքելական կլինի, ինչ, եթե ինչ-որ բան են գրում, մեկնություն են գրում, ես երևի թե չեմ սխալվի, եթե ասեմ բոլորը ոսկեբերանից են օգտվում, բայց քանի որ հնարավոր է սխալվեմ, այսպես ասեմ, համարյա բոլորը, որ այս ամբյոնում կայնած սխալ բաներ չասեմ, համարյա բոլորը օգտվում են ոսկեբերանից, ոմանք նշում են, ոմանք չեն նշում, ոմանք էլ չգիտեն, որ ոսկեբերանից են օգտվել, որտեվ այսպես չերես ասել է իրանց այս խոսքը, բայց երբ որ կարդում ես, ասում ես, վայ, ոսկեբերանը ես ասել է, վայ, ոսկեբերանը, այս իմ մոտ ես էր, որ ես լիքը քարոզներ էի լսել, լիքը գրքեր էի կարդացել, երբ որ բացեցի, տեսա, վայ, ինքն ասել, այն որ ասում էի, վայ, մալադեց, ես ինչ, քարոզը սենց բանը ասել, բայց միգար տենում էի, ոսկեբերանն ասել, հետի, և տեսա, որ իրոք, բոլորը պետք է ուզում են մի քիչ մոտենալ այս մարդու բանին, ուրեմն եկեղեցի, որ կարդում էր Եսայի մարգարեության այս հատվածը, ինձ արգանդից ընտրես, ինձ ընտրեց, իմ բերանը հատու սրի պես արեց, տեսեք ինչ ասում, Սուրբ եկեղեցին ինչ հատվածա կարդում, ոսկեբերանի հետ կապված, իմ բերանս հատու սրի պես արեց, այսինքն Աստծո խոսքն էր իր բերանում, ինչպես երկսայրի սուր, ինձ փայլուն նետ չի, նետ իր կապարճում թաքցես, փայլելա ոսկեբերանը որպես նետ, դու իմ ծառան ես ասում ա, քեզանով պիտի փառավորվեմ, իրոք Տերը փառավորվում էր Հովհաննես ոսկեբերանի քարոզների մեջ,
Ինչ եմ ես բաները կարդում ժողովուրդ, սրանք են մեր օրինակները, մենք էլ սենց պետք է լինենք։ Այսինքն մենք պետքա փառավորենք Աստծուն մեր ամբողջ կյանքով, մենք պետքա ծառայենք Աստծուն, լսենք Սուրբ Հոգու ձայնը։ Ասում դու հաստատելու ես Հակոբի ցեղերը, այսօրվա խոսքերով դու հաստատելու ես եկեղեցին, եւ ոսկեբերանը հաստատեց Աստծո եկեղեցին։ Հեսա կպատմենք իրա արդեն պատրիարք եղած ժամանակ ինչ էր արել։ Իրոք հաստատեց Աստծո եկեղեցին, եւ ասում այսի փոքր բան է քեզ համար, դու նաեւ հեթանոսներին լույս ես լինելու։ Եվ ինքը ամենամեծ միսիոներական դպրոցներ բացել, որ միսիոներներ էր պատրաստում այն ժամանակվա վայրենի ազգերին, սկյութացիներին, հիմիկվա ռուսներն են, սկիֆ լսած կլնեք։ Այդ սլավոնները, ոչ թե ռուսները, հա, սլավոնական ազգերի համար, տարբեր այսպես վայրենի ազգերի համար, այն ժամանակվա էլի, հիմա այդ վայրենի ազգերը, հա, մեզանից ահագին առաջ են անցել։ Ինքը այսպես միսիոներներ էր պատրաստում և ղրգում էր, մեծ միսիոներություն էր անում, ուրեմն որպես աստվածաշնչի մեկնիչ, որպես լավագույն քարոզիչ և որպես միսիոներական մեծ գործ անող մարդ, ինքը ունիկալ էր այս 12-ի մեջ։ Օրինակ Բարսեղ կեսարացին խոսեցինք, չէ՞, եկեղեցին Բարսեղին ասում է մեծ, չէ՞, բայց կա նաև Աթանաս մեծը, կա նաև ուրիշ մեծեր, որ ասում են, չէ՞, Բարսեղ կեսարացին ահագին նման էր Ամբրոսիոս Միլանեցուն, որը նույնպես այսպես ինքնը արևմուտքում այսպես մեծ հեղինակությամբ այսպես սուրբ էր և կայսրերի դեմ պայքարելով բան եկեղեցու բան էր առաջտանում։ Բարսեղ կեսարացին այսպես ասում է, ոսկեբերանը քարոզի չէր, ադմինիստրատոր չէր, բան չէր, ինքը քարոզի չէր և այսպես ոսկեբերան ոչ մեկ չկա, ուրեմն մեծ կա, բան կա, բայց ոսկեբերան չկա, միակն է ինքը, ուրեմն ինքը միակն էր այս մեր ամբողջ պատմության ընթացքում։ Ամեն։ Ուրեմն անցնենք երկրորդ հատվածին, որ եկեղեցին առաջարկում է կարդալ։ Գործ կարագելոց 20-րդ գլուխ, Եվ հիմա ահա ես գիտեմ, որ դուք բոլորդ, որոնց մեջ ես շրջել եմ Աստծո թագավորությունը քարոզելով, այլևս իմ երեսը չեք տեսնելու։ Ուստի այսօր ձեր առջև վկայում եմ, որ ես անպարտ եմ բոլորի տարյունից։ Քանի որ խուշ չտվեցի Աստծո ամբողջ խորհուրդը ձեզ հայտնելուց։ Արձգուշ եղեք ձեր անձերի և ձեր հոտի համար, որի վրա Սուրբ Հոգին խնամողներ կարգեց ձեզ հովվելու համար Աստծո եկեղեցում, որ իր արյունով գնեց, որովհետև ես գիտեմ, որ իմ հեռանալուց հետո հափշտակող գայլեր են մտնելու ձեր մեջ, որ չեն խնայելու հոտը, և ձեր միջից էլ դուրս կգան մարդիկ, որ սխալ բաներ կխոսեն աշակերտներին իրենց ետևից տանելու համար։ Ուստի արթուն եղեք և հիշեցեք, որ 3 տարի գիշեր ցերեք չդադարեցի ամեն մեկիդ արցունքներով զգուշացնելուց, և հիմա եղբայրներ, ձեզ հանձնում եմ Աստծուն և նրա շնորի խոսքին, որ կարող է ձեզ կերտել և ձեզ ժառանգություն տալ բոլոր սրբվածների հետ։ Ես ոչ մեկի արծաթը կամ ոսկին կամ հագուստը չցանկացա։ Այո, դուք ինքներդ գիտեք, որ այս ձեռքերը հոգացին իմ և ինձ հետ եղողների կարիքները։ Ամեն բան ցույց տվեցի ձեզ, թե ինչպես պետք է աշխատել ու տկարներին օգնել և հիշել Տեր Հիսուսի խոսքերը, որ ինքն ասաց, ավելի երանելի է տալը, քան ստանալը։ Եվ այս ասելուց հետո բոլորի հետ ծնկի եկավ և աղոթեց։ Բոլորն էլ շատ լաց եղան, և Պողոսի պարանոցին ընկնելով համբուրում էին նրան։ Սրտները ցավում էր մանավանդ այն խոսքի համար, որ ասաց, թե այլևս իր երեսը չեն տեսնելու, և նրան ուղարկեցին մինչև նավը։ Պողոս առաքյալը Եփեսոսի եկեղեցուն հրաժեշտ տալուց ասում է, որ
Ես շրջել եմ ձեր մեջ այսքան տարի եւ Աստծո թակավորությունն եմ խարոզել։ Ահա Հովանես ոսկեբերանը նույն բաներն էր անում, շրջում էր եւ Աստծո թակավորությունն էր խարոզում։ Եվ ասում եմ իմ երեսը չեք տեսնելու։ Ինչա այս հատվածը ոսկեբերան հայրապետի հետ կապված եկեղեցին ընտրում։ Ինչա ասում Պողոս Առաքյալը իմանալով, որ իր երեսը չեն տեսնելու, ասում եմ երեսը չեք տեսնելու։ Ինչա այս հատվածը ընտրել եկեղեցին ոսկեբերանի հետ կապված, որտեվ այսպեսի մի դեպք, դժվար դեպք պատահեց ոսկեբերանի հետ։ Ինքը երբեք չէր պլանավորում ինչ որ մի պաշտոն զբաղացնելու։ Ինքը ուղղակի Աստծո խոսքն էր քարոզում եւ Աստծո խոսքն էր մեկնում։ Բայց այնպես պատահեց, որ Կոստանդնապոլսի պատրիարքը մահացավ։ Մահացավ եւ մարդ էին փնտրում, ում պետքա պատրիարք որպես պատրիարք դնեն։ Եվ այս կայս Կոստանդնապոլսին եղող կայսրի ուրեմն ներքինին մի անգամ գործերով եղել էր Անտիոքում եւ մտել էր եկեղեցի, լսել էր ոսկեբերանի քարոզը եւ շատ էր տպավորվել։ Այս այն ժամանակվա ներքինիները, կայսրերի ներքինիները, այսպես ամենավստահված անձինք էին կայսրերի համար, ամենամեծ պաշտոններն էին ստանում, այսպես գնում էին հարցեր էին լուծում եւ այլն։ Այս ներքինին կայսրին ասում է, գիտես, ոսկե արի ես Հովանեսին պատրիարք դնենք, համ մեծ համբավ ունի, համ էլ լավ էլի բանը, այսպես մայրաքաղաքային բան կլինի։ Ինքը չնայած ներքին մտքերել ուներ, որ քանի որ ինքն է բարեխոսել եւ ինքը պատրիարք է սարքում այս Հովանեսին, միգուցե հետագայում պետք է, այսինքն ուզում էր մանիպուլացնել, բայց չգիտեր ու մեծ գործուն էլի, չգիտեր, որ Հովանեսը ոչ մեկին չէր պատրաստում ծառայել բացի Աստծուց։ Եվ ահա խոսում են, խորհրդակցում են իր այդ ոնց էս հարցը լուծեն, որովհետև գիտեին, որ Անտիոքի ժողովուրդը բունտ անելու եւ թույլ չի տալու, որ իր սիրելի հովվին վերցնեն եւ տանեն մայրաքաղաք։ Ասում են, ոնց անենք, որ այդ քաղաք չմտնենք, էլի ապստամբություն բարձանա եւ այլն։ Մտածում են, որոշում են հատուկ, այսօրվա խոսքերով ասած, հատուկ ջոկատայիններ ուղարկել։ Հատուկ ջոկատայիններ ուղարկեն եւ ոսկեբերանին գողանան, ուղակի գողանան եւ բերեն բան մայրաքաղաք։ Եվ այս օպերացիան, սպեցօպերացիան ոնց է արել, ուզեմ բառը գտնեմ, չեմ, հատուկ էս վերջը գլխավորումա այդ բանը, կայսրի ներքինին գալիս են զորքով, զորքը պահում են միտեղ, մի կարգի մեջ ինքը գալիս առաջ, սուրանդակ է ուղարկում, ասում է Հովանեսին կանչի, կայսրը նամակ ունի կայսրից, բան, այսպես մարդը միամիտ գալիս է, ասում է նստի կարգը, խոստալով կգնանք, բան, նստում է կարգը, դուրս է գալի քաղաքից, նստում է կարգը, կարգով գնում են, հասնում են այդ տեղը, որտեղ այդ զինվորները սպասում էին, զինվորները վերցնում են, մցնում են կարգը եւ դեպի ուրեմն բան, տանում են եւ ձեռնադրում են, սարկավագ է լինում այդ ժամանակ, սկի քան այլ չի լինում, այսպես ձեռնադրում են եպիսկոպոս եւ պատրիարք ամբողջ կայսրության փաստորեն գլխավոր հոգեվորականն են դարձնում։ Ինքը շատ չի պայքարում սրա դեմ, որտեվ Աստծո մատն է տեսնում այս բանի մեջ եւ սկսում է քարոզել եւ ապրել մայրաքաղաքում։ Մայրաքաղաքում ամբողջ կայսրության փողերն էր հավաքված, մեծ գումարներ կար։ Ոսկեբերանը այս գումարները, որ այն ժամանակ վերցնում էին եւ եկեղեցին էին ճոխացնում, ոսկեզոս պատեր էին սարքում, բան, այս ամբողջ գումարները վերցնում է, ուրեմն աղքատանոցներ է սարքում, հիվանդանոցներ է սարքում, այս գումարները վերցնում է, այս միսիոներներ է պատրաստում եւ այլն, եւ իհարկե շատերը նեղվում են սրանից, ոնց, հետո չի գնում այդ ճոխ ճաշկերույթներին, բալերին եւ այլն, գիտեք էլի, մայրաքաղաքն ինչա, մանավանդ բանի, կայսրության մայրաքաղաքը։ Եվ սկսում են տարբեր այսպես բաներ արդեն, ինտրիգներ եւ այլն, այս մարդու դեմ։ Սա էլ Աստծո ծառա միամիտ
Ես գործն անում, իրա գործն անում։ Եվ այնպես է պատահում, որ պատահումա, որ ես ներքինին, որը առաջի մարդն էր համարվում կայսրից հետո, որ իրա խոսքը անցնում էր ամեն կեր, այս ներքինին ինչ-որ բան է, անպատվում է կայսրուն թե ինչ, և թագավորը որոշում է գլուխը կտրի, սա փախնում է և մտնում է բան, մտնում է եկեղեցի որպես ապաստարան։ Բայց ասեմ ձեզ, որ ես մինչև ես իրա փախնելը, ես ամբողջ ուրեմն բանը Հովանես Ոսկեբերանի դեմ աշխատելու ղեկավարը ինքն էր դարը, որտեղ ինքն էր նեղվել էր, Ոսկեբերանը չէր լսում իրան, ապա Աստծուն էր լսում, չէր կարողանում մանիպուլացնել, և ինքը բան էր կազմել, այսպես կուսակցություն էր ստեղծել, այդ ոչ թե այսօրվա կուսակցության իմաստով, այլ շուն համախոհներ էր հավաքել, որ աշխատում էին Ոսկեբերանի դեմ, բայց երբ որ իրա ինքը ընկավ այսպես ես իրա բարձունքից, և իրա կյանքը վտանգի էր, ուր փախավ, ուր պետք է գնար, փախավ գնաց Աստծո ծառայի մոտ, և թագավորը զոր քաղարկում, ասում է դրան հանի տեից, որ սպանեմ, ասում է չեմ հանելու, մարդ եկե մտելա եկեղեցու վանի տակ, պաշտպանության տակ, ես ոնց հանեմ տամ, ասում են հանի, քեզ էլ սենց կանենք, նենց կանենք, ասում է չեմ հանելու, ինչ ուզում եք արեք, այսինքն իրա ճշնամուն պահում է թագավորի զայրույթից, և քարոզներ կա, որ ինքը քարոզում է մարդկային կյանքի փուչ լինելը, բան, և ասում է հլը նայեք սրան, ես խեղճին նայեք, բան, այսինքն այդ ներքինին ասում էլի, որովհետեւ կանգնած, ասում է նայեք մի ժամանակ ում ուզում սպանում էր, ում ուզում հիմա ինքն է փախել, դողում է տերևի պես, բան, այսպես այսինքն ցույց է տալի մարդուն, և քարոզում է, թե մարդկային կյանքը ինչ ելևէջներ ունի էլի, և ինչեր կարա լինի, ու ասում է հաստատ բռնեք Աստծուս, որը բանն է, վերջը, դե որ չի լսում, կայսրին չի լսում, կայսրուն չի լսում, և այլն, մահանեք են բռնում, սրան աքսորում են երկրից, աքսորում են բանից, մայրաքաղաքից, և այդ ժամանակ, երբ որ աքսորում են, մեծ փորձանքներ ա լինում, երկրաշարժեր ա լինում, այսպես բաներ ա լինում, պաժարներ ա լինում, և այլն, և բանը, հասկանում են, որ Աստված զայրացել ա իրանց, որա հետ են կանչում, կանչում են հետ, թագուհին ինքը անձամբ կայսրուին գնում ա, դիմավորում ա, վայ, ասում ա, ես չեմ իմացել, ինձ խաբել են քո մասին, այսպես լաց ա լինում դեմը, այսպես դերասանություն անում, որ Ոսկեբերանը ների, բերում նորից կանգնեցնում են իրա պաշտոնին, բան, ժամանակներ անցնում, Ոսկեբերանը արդեն պատիարք լինելով սկսում է քննել եկեղեցու գործերը, տեսնում է, որ շատ մարդիկ փող են տվել, պաշտոններ են ստացել, փող են տվել, հոգևորական աստիճաններ են ստացել, եւ այլ, այս մարդկանց կանչում է, քննում է գործերը, բոլորին կարգալույց անում, բոլորին կարգալույց անում, եւ սրանք նոր ճշտամիներ են արդեն դառնում իրա դեմ, բնականաբար, որտեւ յուղոտ տեղերից կտրում է, եւ պարկեշտ բարեպաշտ մարդկանց է դնում սրանց տեղը, նույնիսկ ոմանք ասում են, ախպեր, մենք այսքան փող ենք տվել ես պաշտոնի համար, ասում է, ես այդ փողը ձեզ կվերադարձնեմ, վերադարձնում է, եկեղեցու գանձանակից հանում է այդ փողը, վերադարձնում է այդ մարդկանց, որ փող են տվել, պաշտոն են ստացել, բայց ճշնամիների բանակը քանի գնում շատանում է, քանի գնում շատանում է, տեսեք եկեղեցին կարդում էր, ասում էր, դրսից մարդիկ են գալու, ձեր մեջից մարդիկ են դերնելու, որ Պողոս առաքյալ ասում է, չէ, որ հոտը ուզենան բսկտեմ, բան, ճիշտ նույնը կատարվում է Ոսկեբերանի հետ, և այս բանը այնքան է շատանում, որ այսպես այն ժամանակվա եկեղեցու ղեկավարներից մեկին էլ կանչում են Կոստանդնապոլիս, որպիսի դատ անեն, որտեվ ինչ-որ փողեր է ծախսածնում, և այլ այն ժամանակվա Ալեքսանդրիայի ուրեմն եպիսկոպոսներ, Թեոփիլոսը, սա գալիս է, մինչև հասնում է Կոստանդնապոլիս, էլի երկար օրեր, ամիսներ են տևում, այդ արանքում ում հասկանում է, ովքեր են Ոսկեբերանի ճշնամիները, հասկանում է, որ կայսրն ու կայսրուիններ են իրա ճշնամիները, եւ այլ, եւ գալիս է, ինքը գալիս է, որ դատի, մինչև հասնում է այդտեղ, փողեր ուղարկելով, նվերներ ուղարկելով, այդ մարդկանց համախմբելով Ոսկեբերանի ճշնամիներին, հասնում է արդեն մայրաքաղաք, ինքը որ պիտի գար դատվեր, դառնում է դատավոր, եւ ինքն է դատում արդեն, ժողով են անում, Ոսկեբերանին դատում են, կարգալույց են անում, բան, քշում են երկրից, քշում են երկրից, և թագուհին ասում է իրա կողմը, բնականաբար, և այլը, բոլորին, բոլորի աչքի բանն էր դառել Ոսկեբերան հայրապետը, որովհետև ճիշտ էր խոսում, և ոչ մեկից չէր վախենում, և քաղաքական բաների մեջ չէր մտնում, և չէր ուզում ոչ մեկ իրան ղեկավար, իրա ղեկավարը Տեր Աստվածն էր, այդպեսի մարդիկ դժվար են ապրում, բայց ինքը ընտրել էր այդ ուղին, ընտրել էր ուրեմն Քրիստոսի ուղին, և իրա ամենահայտնի բառն է, ամեն բանի համար փառք Աստծո,
ամեն բանի համար փառք Աստծո։ Նույնիսկ իրա մեռնելու օրը, եւ որ ինքը մեռնում էր, մարդիկ մոտենում են դնան ինչ աղոթքանում եւ ինքը ասում է ամեն բանի համար փառք Աստծո։ Այդ արդեն այդ հալածանքների բաների վերջնա, որ հեսա կլսեք ինչի մասին է խոսքը։ Եվ որ սրան ուզում են հանեն, ժողովուրդը բունտ է բարձրացնում արդեն, որտեղ ահագին մարդել Կոստանդնապոլսում սիրում էր իրանց հոգևոր հորը եւ ասում են մենք կպայքարենք, սրերով գալիս են բան, ասում են զորքի հետ կկռվենք բան։ Ոսկե բերան ասում է ժողովուրդ ջան, հանգիստ եղեք, պետք չի, Աստծո խոսքը զենքով բանով չի էլի, եւ ես եւ հետո ասում է իրանք ինչ պետք է անեն ինձ, ոչինչ չեն կարող անել, սա իր հայտնի քարոզներից մեկը, ասում է ոչինչ չեն կարող անել, ինչ պետք է անեն ինձ, պետք է ունեցվածքս վերցնեն, այ մերկ եմ ծնվել իմ մոր որովայնից, մերկ եմ հեռանալու եմ, ես ունեցված չունեմ, ինչ կանեն, ասում է պետք է անարգեն իմ մասին վատ լուրեր տարածեն, ասում է ավետան ասում է ուրախացեք, ցնծացեք, եթե ձեր մասին իմ պատճառով վատ-վատ բաներ պետք է ասեն, ինչ պետք է ասեն, ասում է չարչարեն, հալածեն, ասում է Պետրոսին բանին ծեծեցին բան, ուրախացել էին, փառք Աստծո, Աստծո բանի համար, անվան համար պիտի հալածվենք, ինչ պետք է անեն, ասում է պետք է վտարեն ես երկրից, այսինքն մայրաքաղաքից, պետք է ուրիշտեղ ուղարկեն, ահա երկիր, տիրոշն է երկիրը եւ նրա ամբողջ լույսությունը, ուր էլ գնանք Աստված այնտեղ է, վերջ այսպես բարերով հանգստացնում է այրահոտին եւ դուրս է գալիս, որպեսզի մեկնի այդ աքսորը, որ իրան քշում են, եւ բաներն էլ, այս կայսրն ու կայսրուին էլ հատուկ հեթանոսների մի հատ ջոկատ են ընտրում անհավատների, որ չարչարելով տանեն, այսպես չարչարելով, տանջելով արդեն հիվանդ տարիքն առած մարդուն բերում հասցնում են մինչև Հայաստանի Կիլիկյան, բերում հասցնում են Հայաստանի Կիլիկյան, եւ Հայաստանի Կիլիկյան միակ տեղն է լինում, որ այս ամբողջ ակցիոնի ժամանակ Ոսկեբերան հայրապետը հանգիստ է գտնում, հայերը շատ լավ են դիմավորում, շատ լավ, այսպես իրան առանձին տուն են տալիս, ծառաներ են տալիս, ինքը նույնիսկ նամակագրություն ա ունենում բոլոր իր աշակերտների հետ, աշխարի տարբեր անկյունների հետ գրվում ա, բայց այսինքն այդ քարոզխոսությունը չի վերջանում, հայերը նույնիսկ ասում են մի հատ մեր լուսավորչի համար մի հատ քարոզ ասա, ինքը քարոզ ասում լուսավորչի համար, ուրեմն շատ հայտնի քարոզ, որտեղ գովում ա լուսավորչին, թե ինչպես դարձի բերեց մեր ազգին եւ այլն, եւ այսպես շատ հետաքրքիր խոսքեր կան այդ քարոզի մեջ, մի օր եթե Աստված կամենա այդ քարոզը կբերեմ, կկարդանք իրար հետ, տեսեք թե ինչ ասում մեր լուսավորիչ հայրապետի մասին Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը, եւ այսպես մայրաքաղաքում իմանում են, որ հայերը լավ են ընդունել, այսպես չեն նեղում իրան, ջղայնանում են, հրաման են արձակում, որ ուղարկեք մեկ ուրիշ վայր, եւ այսպես ուղարկում են մեկ ուրիշ վայր, այսօրվա Աբխազիան այդ վայրը, ուղարկում են այսօրվա Աբխազիան, եւ այնտեղ արդեն այդ չարչարանքներից, օրինակ շատ լկտի բաներ են անում էլի, օրինակ ձիու թամբի վրա նստեցնում են առանց թամբի ձիու վրա, որ թափ տա ցավասնի, բան վերջը ասես անթադ չեն թողում քնի, չեն թողում նորմալ հաց ուտի, լողանաբան, անթադ չարչարում են այս հեթանոս ուրեմն զինվորները, բայց մեր հայրը լուր տանում է այս չարչարանքները եւ ամեն բանից հետո ասում փառք Աստծո, փառք Աստծո, փառք Աստծո, իրոք անկեղծ ինքը փառք է տալիս ամեն ինչի համար, եւ այդպես Աբխազիայում մահանում այնտեղ թաղում են, եւ բանա այդ արդեն աքսորի ժամանակ բանա լինում, որ էլի մեծ փորձանքներ են լինում, կայսրուին վիժում է իր երեխուն, ուրիշ փորձանքներ են գալիս, եւ սրանք նորից հասկանում են, որ Ոսկեբերանին քշելու համար է, կայսրը նամակ է գրում բանա Եգիպտոսի անապատական հայրերից մեկին, Սուրբ Նեղոս Սինայեցուն, ասում է խնդրում եմ արի Կոստանդնապոլիս եւ աղոթք արա Կոստանդնապոլսի համար, որտեղ գիտեին, որ Նեղոս Սինայեցին ինչ աղոթում է, Աստված լսում է եւ կատարում է, Նեղոս Սինայեցին պատասխանա գրում, ասում է չեմ գալու, դուք արժանի չեք, դուք Աստծո ծառա Հովհաննեսին չարչարեցիք, քշեցիք, ես ինձ էլ կանչում եք գամ ձեր համար աղոթք անեմ, չեմ աղոթելու, այդտենց կոտորվեք, այսպես են եղել մեր սրբերը, չեմ վախեցել ոչ մի բանից, իրանք Աստծուց են մենակ վախեցել, դրա համար ոչ մի բանից չեմ վախեցել, ոչ մի հեղինակությունից ու բանից չեմ վախեցել, վերջը Ոսկեբերանը մահանում է, եւ այս դատերը բաները ցավոք սրտի, որ եկեղեցու որոշ պաշտոնյաներ են մասնակցում, բայց սա շատ հետաքրքիր պատմություն է, օրինակ այս Թեոֆիլոս Ալեքսանդրացին բավականին ինքը տենց հայտնի մարդ էր որպես քրիստոնյա, բայց տեսնում ենք, որ անձնական է թեմաները ավելի բանա վերցնում իրա վրա,
Եվ ինքը կանչում է Սուրբ Եպիֆան Կիպրացուն, որ գա ես դատին մասնակցի, այդ ժամանակ էլ ինքը Կոստանդնապոլսում էր գործելով, այս Սուրբ Եպիֆան Կիպրացին գալիս է դատին մասնակցելու, բայց չհասած տեղ, Սուրբ Հոգին ասում է, այս քո գործը չի, թող գնաս տեղից։ Չի մասնակցում, վերադառնում է Կիպրոս։ Ինքն էլ յուրահատուկ մարդ է եղել, շատ յուրահատուկ է եղել նաև այն բանով, որ միակ հայրն է, որ հրեա ազգությամբ։ Այս Եպիֆան Կիպրացին հրեա էր ազգությամբ։ Եվ քրիստոնյա սրբերից, մեծագույն սրբերից մեկն է դառնում, եւ այս 12 վարդապետների մեջ է։ 12 վարդապետների մեջ է նաև Կյուրեղ Ալեքսանդրացին, որը այս Թեոֆիլոսի բարեկամն էր, որը սխալ էր լսել ոսկեբերանի մասին, լսել էր իր բարեկամից, եւ երբ որ ոսկեբերանին գովում էին արդեն մահացած ժամանակ, խոսում էին, բան ինքը ասում էր, եթե ոսկեբերանը եպիսկոպոս է, եթե Հովան ոսկեբերան չէր ասում, ասում էր, եթե Հովանեսը եպիսկոպոս է, Հուդան էլ առաքյալ է, էլի։ Այսինքն այսպեսի բան ուներ։ Սակայն Աստված, քանի որ ինքը գիտեր, որ ինքը անկեղծ ծրտով այս բանը ասում, ուրիշների կողմից լսելով ինքը անձամբ չի ճանաչել, Աստված իրան հայտնություն է տալի, տեսիլք է տալի, ինքը տեսնում է երկինքը բացված, սրբերը եւ ոսկեբերանը ամենամեծ տեղում նստած, եւ դարձյա գալիս եւ մեծ այսպես գովաբանություն, փառաբանություն է գրում Գյուրեղ Ալեքսանդրացին ոսկեբերանի մասին, որը մինչեւ այսօր էլի պահպանված է։ Այսինքն Աստված, տեսնում ենք, որ նույնիսկ մեծագույն սրբերը կարող են սխալվել, էլի մարդ ենք մենք բոլորս, մարդ ենք, սխալվում ենք, բայց Աստված ուղում է բոլորի սխալները, եւ այս տեսնում ենք այս 12 վարդապետները եւ Գյուրեղ Ալեքսանդրացին, որը Եփեսոսի ժողովի գլխավոր այրն էր եւ մեր դավանանքի կերտողներից մեկն էր, ինքն էլ է սխալվել փաստորեն, բայց հետո Աստծո միջոցով ուղվել է եւ փառաբանել է Հովանես ոսկեբերանին, փառք Աստծո այս բանի համար, էլի մենք էլ կարող ենք սխալվել, մենք որ սրբեր չենք, բայց կարող ենք ուղվել, Սուրբ Հոգու ձայնը լսելով կարող ենք ուղվել։ Ուրեմն տեսնենք, թե դրսից, թե ներսից մարդիկ դուս եկան, որոնք պայքարեցին այս մարդու դեմ, Աստծո ծառայի դեմ։ Դրա համար եկեղեցին այս հատվածը կարդում էր, որպեսզի տեսնենք, որ նույն բաները կատարվել է, ուրեմն ոսկեբերան հայրապետի հետ։ Եվ վերջին հատվածը, որ այսօր կարդում է եկեղեցին, սա Հովանեսի ավետարանն է, 15-րդ գլուխը, Տասյոթից 25. Այս եմ պատվիրում ձեզ, այո, այս եմ պատվիրում ձեզ, որ դուք միմյանց սիրեք, մինչև շահունակելը կարող եմ մոռանամ, ասեմ, որ Հովնան ոսկեբերանը, որ այսպես քարոզում էր եւ մարդիկ դարձեին գալիս, լաց էին լինում, ասում էր, ապաշխարեցեք, Տեր Աստվածը սեր է, ինքը պատրաստ է բոլորիս ների, մի վախեցեք ապաշխարելուց, մի վախեցեք խոստովանից, մի վախեցեք դարձի գալուց, Աստված չի մերժի, ասում էր, պատկերացրեք մի հատ փոքրիկ փայտի կտոր, որը այրվում է, կամ կայծ, պատկերացրեք, եւ պատկերացրեք օվկիանոսը, հիմա այդ փայտի կտորը կամ այդ կայծը, որ ընկնի օվկիանոսի մեջ, ի՞նչ կլինի, չի վառվի, չէ՞ օվկիանոսը, այդ կայծը կբան կլինի, կոչնչանա, կոչնչանա օվկիանոսի մեջ, ահա այդպես ասում Աստծո սերը, այդ օվկիանոսը, այդ կայծն էլ մեր ամբողջ մարդկության մեղքերն են, համեմատած, էլի, ամբողջ մարդկության մեղքերը մի հատ կայծ պատկերացրեք, Աստծո սիրո հետ համեմատած, Աստծո սերն էլ օվկիանոսն է, այսինքն վայրան չկա, Աստված ներում է, մեկ էլ այդ խոսքի ժամանակ մեկ էլ սենց ասում, բայց ես ի՞նչ եմ ասում օվկիանոս, օվկիանոսը իշխան հսկայական լինի, մեզ լինի, ամեն դեպքում սահմաններ ունի, Աստծո սերը անսահման է, Աստծո սերը անսահման է, այսինքն հաստատ կների, Աստված իրոք սիրում է մեզ, միայն թե խոստովանեք եւ դարձի եկեք, Աստված հաստատ կների, տեսեք, ինչ է ասում այսօրվա ընթերցվածքը, ես պատվիրում եմ ձեզ, որ դուք միմյանց սիրեք, այսինքն Աստծո հետ շփվողը չի կարա չսիրի իր եղբորը կամ քրոջը, եթե աշխարհը ձեզ ատի, դուք գիտեք, որ այն ձեզ ատելուց առաջ ինձ էլ ատեց, եթե աշխարհից լինեիք, աշխարհը իրենին կսիրեր, բայց որովհետև դուք աշխարհից չեք, այլ ես ձեզ աշխարհից դուրս ընտրեցի, դրա համար աշխարհը ատում է ձեզ, հիշեցեք այն խոսքը, որ ես ասացի ձեզ, թե ծառան իր տիրոջից մեջ չէ, եթե ինձ հալածեցին,
Ձեզ նույնպես պիտի հալածեն, ահա սա կատարվեց Սուրբ Հովհանես ոսկեբերանի հետ։ Նա Աստծո ծառան էր, տիրոջը հալածեցին, իրան էլ հալածեցին։ Եթե իմ խոսքը պահեցին, ձերն էլ պիտի պահեն, սա էլ է կատարվել ոսկեբերան մեր հայրապետի հետ, պահել են իրա խոսքերը։ Բայց այս ամենը նրանք ձեզ կանեն իմ անվան համար, որովհետև չճանաչեցին նրան, ով ինձ ուղարկեց։ Եթե ես եկած չլինեի և նրանց հետ խոսած չլինեի, նրանք մեղք չէին ունենա, բայց հիմա արդարացում չունեն իրենց մեղքի համար։ Ով ատում է ինձ, նույնպես իմ հորն է ատում։ Ով ատում է Աստծուն, ատում է նաև իրա ծառաներին։ Ով ատում է իրա ծառաներին, ցույց է տալիս, որ Աստծուն ատում է այդ ծառաների տիրոջը Աստծուն։ Եվ ասում է, ատեցին ինձ, իմ հորն էլ։ Սակայն սա եղավ, որ կատարվի այն խոսքը, որ իրենց օրենքում գրված է, առանց պատճառի ինձ ատեցին։ Սա էլ պատահեց Սուրբ Հովհան ոսկեբերան հայրապետի հետ, առանց պատճառի ատեցին, առանց պատճառի։ Ինքը մենակ լավություն էր արել այդ ամբողջ ժողովրդին և թե քրիստոնյաներին, թե հեթանոսներին, բայց առանց պատճառի ատեցին։ Ահա այս կայսրը մեռնում է, կայսրուին մեռնում է և այլն, և կայսրի որդին, որ մեղայ է գալիս իր հորարածների համար, որոշում է ոսկեբերանի դին մարմինը բերի և թաղի Կոստանդնապոսում, պատվիրակություն են ուղարկում այդ հատվածը, Սևծովի այդ հատվածը, որ հիմա Աբխազիայում է գտնվում, այդ վերջը, այդ ժողովրդը չի ուզում, որտեղ մեծ հրաշներ են կատարվում այդ գերեզմանի վրա, չի ուզում բաստողել այդ հարստությունը, բայց դե կայսրի հրամանը ինչպե անեին, փորում են, բերում են մարմինը և Կոստանդնապոսում ամբողջ ուրեմն հասարակությունը հավաքված, կայսրը կայսրին մոտենում են, բացում են տագաղը, տեսնում են չի փտել, բան չի արել, հասկանում են էլի, որ Աստված այսպես հատուկ պահպանել է մարմինը, որպեսի բոլորը տեսնեն և հավատան, որ Սուրբ է եղել մարդը։ Եվ կայսրը սկսում է լաց լինել, ամբողջ աշխարհի առաջ կարելի ասել, լաց է լինում, ասում է ներիր իմ հոր մեղքերը, ներիր մեր մեղքերը, մեր այդ սերունդի մեղքերը, որ քեզ հալածեցին, քշեցին և այլ և այլն, և ոսկեբերանը, մեռած ոսկեբերանը, այսինքն մեռած ոսկեբերանը չէ, էլի ոսկեբերանի դին, խոսում է, ասում է, ներում եմ, խաղաղություն ձեզ, ներում եմ, և այդ ամբողջ հարյուր հազարավոր մարդիկ լսում են, և տանում թաղում են, և փառք են տալիս Աստծուն այս բաների համար։ Մի խոսքով, սիրելի քույրեր և եղբայրներ, հնարավոր է, որ մենք Աստծո ժողովուրդ լինելու համար հալածվենք, հնարավոր է, որ մենք Աստծո ժողովուրդ լինելու համար ատելի լինենք, ոչինչ, մի վախեցեք, եթե մենք Աստծուց վախենանք, ուրիշ ոչ մի բանից չենք վախենալու։ Մի բան էլ ասեմ և ավարտեմ, ոսկեբերանը նաև այն հայրերի, հազվագյուտ հայրն է, որ խոսում է ընտանիքի մասին, երեխաների դաստիարակության մասին, կին ամուսին հարաբերությունների մասին։ Բոլոր հայրերը վանականներ են եղել, ամուսնացած չեն եղել, չեն հասկացել այս բաները, ինքն է իմացել, ինքն էլ ամուսնացած չի եղել, բայց ինքը հասարակ ժողովրդի հետ շփվել է, իմացել է։ Եվ երբ որ կարդում ենք իր խոսքերը ընտանիքի մասին, ընտանիքի երեխաների դաստիարակության մասին, սրանք ասեմ, շեդևրներ են, շեդևրներ, ես որ կարդում էի, ուղակի ցնցում է, եթե ում համար որ կարդացել եմ, ցնցվել են, բայց հիմա քանի որ ժամանակ չկա, դրա մասին հիմա չենք խոսա, ուղակի ես բաներ հիշա, և շատ այսպիսի բաներ կա, որ ոսկեբերան հայրապետը հատուկ յուրահատուկ առանձին տեղ ունի այս տիեզերական վարդապետների և տիեզերական սրբերի մեջ, ինքը իրոք յուրահատուկ տեղ ունի, և Աստված ուզում է, որ մենք ճանաչենք իր զավակներին, ճանաչենք իր սրբերին։ Ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ սկսեց իր քարոզ խոսությունը, ասեց ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտ է։ Իր ամբողջ կյանքում Հովհանես ոսկեբերանը ձգտել է, որ իշքան հնարավոր է շատ մարդ ապաշխարի, դարձի գա և իր կյանքը ուղորդի դեպի Տեր Աստվածը, Սուրբ Հոգու ծառադառնա։ Եվ Հիսուսը խաչի վրա ասեց Տեր, ներիր սրանց, որովհետև չգիտեն ինչ են անում։ Հովհանես ոսկեբերան Քրիստոսի ծառան երբեք ոչ մեկին չատեց, ոչ մեկի համար բան չարեց, իրոք ներեց ինքը, այդ իրա վերջի խոսքերը տագաղից, իրոք ինքը ներել էր, իրոք ինքը փառք էր տալիս Աստծուն ամեն ինչի համար, իսկականից մաքսիմալ ձևով նմանվեց Հիսուս Քրիստոսին, ինչպես Սուրբ Պողոս առաքյալներ
ասում. Ես նմանվեք ինձ, ինչպես ես Քրիստոսին։ Պողոս առաքյալն էր շատ նմանվել էր Քրիստոսին։ Ուրեմն մեր ամբողջ կյանքի, քրիստոնեական կյանքի նպատակը պետքա սա լինի, նմանվել Հիսուս Քրիստոսին։ Սրա համար մեզ Տեր Աստվածը տվելա իրավորդուն Հիսուս Քրիստոսին, տվելա Հիսուս Քրիստոսի արյունը, մարմինը, տվելա մեզ Աստծո խոսքը, ավետարանը, տվելա մեզ նաև այս սրբերին, որոնց կյանքը կարդալով մենք տեսնում ենք ինչպես պետք է նմանվենք Հիսուս Քրիստոսին, այս տիեզերական վարդապետները սովորեցնում էին սովորել Քրիստոսից, նաև տվելա Սուրբ Հոգին, որին լսելով մենք կարող ենք ուրեմն հավիտենական կյանք ստանալ և սրբություն ստանալ արդեն այս կյանքում։ Բայց կրկում եմ նորից այն խոսքերը, որ ասեցի սկզբում։ Եթե Սուրբ Հոգին ինչ-որ բան ասում քեզ, և եթե հիմա էլ ինչ-որ բան ասեց քեզ, մի խստացրու քո սիրտը, ինչպես մեր հայրերը խստացրեցին անապատում և մեռած ընկան, ապա ապաշխարիր, դարձի արիր, Աստծո սերը անսահման օվկիանոսը, սահմաններ չունեցող օվկիանոսը, որը պատրաստ է ներել մեզ, որը պատրաստ է բժշկել մեզ։ Մի մարեք Սուրբ Հոգին, սիրելի քրիստոնյա քույրեր, եղբայրներ, լսեք Սուրբ Հոգու ձայնը, լսեք Աստծո ձայնը, որպեսզի փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։